Բարև սիրելիներ։ Այսօր ցեզի հետ գուզեմ բաժնել ուրախ լուրմա։ Մեծ խանդավառությամբ գուկամ հայտարարելու, թե հայ հորիզոնի անձնագազմին այսօր գուկամ միանալու նոր հաղորդավարուհի մը՝ իր հետ բերելով դարիներու փորձառություն Մամլո Ասպարեզեն ներս։ Լորիկ Սաբունջյան Ձադուրյանը ավարտած է Հալեբի ասկային քարեն եւ բեջեմարանը, համալսարանական գրթությունը ստացած է Բեյրութի Հայգազյան համալսարանի մեջ, մասնակցելով ընկերային ծառայության մեջ։ Ուսանողության առաջին դարիներեն միացած է Վանաձայն ռադիոգայանի անձնագազմին որպես հաղորդավար, ուր պաշտոնավարած է 25 տարի։ 2004-ին նշանակված է Հայրենի Երկիր Միդիա պատկերասպիրի գայանի Լիփանանի Քրասենյակի պատասխանատու թղթակից, 2009-ին իվեր եղած է Լիփանանյան OTV պատկերասպիրի գայանին Հայրեն լուրերու բաժանմունքի հաղորդավար, խմպակիր և թղթակից։ Իսկ 2018-ին ընտրված է համասկային հայ գրթական և մշակութային միության գետրոնական վարչության անդամ։ Ամուսնացած է Վաչե Ձադուրյանին հետ և ունին երկու մանչ զավակներ՝ Հրագը 13 տարեկան և Արենը 4։ Հայ հորիզոնի եթերով Լորիկը պիտի ունենա իր հատուկ հաղորդաշարը, որը կոչվի լուրերեն անդին, Beyond the News։ Ուրեմն առանց ուշացնելու ցեզի կներկայացնեմ վերջերս Լիփանանեն Մոնտրեալ փոխադրված Լորիկը։ Բարև Լորիկ, ինչպես ես? Լավ եմ, Թամար, շնորհակալություն։ Ուրեմն Փարի եկած ես ասենք նախ Կանադա եւ Փարի եկած ես Հայ Հորիզոն։ Շնորհակալություն աս քերացիկ բարեկալուստին եւ աս քերացիկ ներածականին համար։ Խնդրեմ։ Լորիկ, ուրեմն մենք ուզենք, որ մեր հերոստատի դողները ավելի մոդեն ծանոթանան ցեզի, քանի բիդի սկսիկ ներգացնել ծեր հաղորդաշարը, հադուկ հաղորդաշարը։ Ուրեմն սկսելու համար նախ ինչու վերջապես որոշեցիք Լիփանանը ցկել։ Իրականությամբ ինչ դժվար որոշում էր Թամար, բայց ինչպես բոլորը գիտեն, թերևս շատերը ճանոթ են ինձի եւ գիտեմ, որ ես ունի մնդանիք հոս Մորեալի մեջ եւ այս անկրվանին հարմար կդա առաջներդին զավակներուս համար հոս լալ։ Վերջին 6-7 տարիներուն արդեն ես կոնե դարին 1 կամ 2 անգամ հոս կլայի, երկար դարիներու երկմտանկի կամ արդյունք էր, որ վերջապես որոշեցի եւ եկա։ Բայց ինչու հիմա այս որոշումը արի Լորիկ, այսինքն ինչ տեսակ հանգրվանի հասավ վիճակը Լիփանանի մեջ։ Իրականության մեջ ես չեմ ուզեր որևէ ձևով հուսալքել կամ մեր ագնթիրները, բայց իմ բարակայիս ես առաջին հերթին պետք է ասեմ, որ մեյուգես տարի են ավելի, թե Լիփանանի ասեմ հոկտեմբեր 2019-ին սկսած այդ քաղաքական կամ ասեմ ժողովրդային շարժումը որ եղավ, այդ անհանգստությունները, որ պատճառ դարձան, որ մեր զավակները դունը մնան եւ ամիսով դրոջ չհաջախեն, որոնա միջաբես հաջորդեց կորոնաժարի կամ կորոնավայրուսի համաճարակը, որում պատճառով անգամ եւս դու նփանդարգվեցան երեխաները, եւ անշուշտ իր կատնագետին ասավ օգոստոս 4-2020-ի Բեյրութի նվահանգիստի բայթումով, եւ կարծեմ, որ ոչ թե կարծեմ, իրականում չէ գլխավոր պատճառը այդ էր, որովհետեւ ունիմ 4 տարեկան երեխա, ինչպես ասիր, եւ շատ աստված էր, շատ ցնցված էր, եւ իրականում այդ օգոստոսին հաջորդող ամիսները բավական դժվար եղան ինձի համար, եւ գարձեմ, որ ես բարձրապես փոքր նմուշ եմ Լիփանանին ամբողջ այդ խճանգարի մեջ, շատերը իմ զավակիցպես նույնը սկացին, իրականում չէ Թամար, արդեն քանի ամիս է, որ հոսեմ դակավին, գսկամ, որ դժվարություն կա, դակավին օրինակ կրնամ սել, քեզի բարձրապես տղաս քշերներ ամբողջամ չի կնանալ, ամենաբարձ օրինակը, անոր համար էր, որսի թերևս այդ փոփոխությունը լավ բիդի լա, եւ առաջին հերթին անիգա մտածեցի։ Այո, շատ ճիշտ։ Ես միշտ ասած եմ, ուրիշին չարիքը մեր բարիքը, ասվարակային ցավալի է, որ պետք էր ցկեիք Լիփանանը, հագարական որ այսքան դարվա գործունեություն, ծեր ամուսինը հոն ուսուցիչ է, ասենք ջեմարանի մեջ, բայց ասվարակային մեզի համար բարիքը եղավ ծեր ներկայությունը հոս Մոնտրեալի մեջ։ Լորիկ, այսքան դարվա ծեր փորձառության մասին եթե խոսինք, Մամլո Միդիայի, ասենք Ասպարեզեն ներս, ինչու՞ համար ընդրած եք Միդիան։ Ասեմ Թամար, ինչ նախ, այսինքն քու պատասխանեց շարունակեմ, իրականում չէ, թե ես այդ բոլորի մասին մտածեի, թերևս պիտի չիքայի, որովհետև ինչպես ասիր մեր ցանկ ունինք արդեն հաստատված ենք, եւ մասնավորապես երբ ունիս քու նաեւ հասարակական կորզնեությունը, դա բոլորը մեկտի ցնել, ցկել եւ քալ եւ անգամ եւ զերոյնը սկսիլը բավական դժվար է, բայց ինչպես ասի վերջ վերջո, երբ ընտանիքի մայրը առաջին հերթին կմտածես ծավակներ ուտ մասին,
Եվ իսկ ինչպես ընդրեցի մասնակցությունս, ինչպես նշեցիր, ես ծնունդով Հալեբեն եմ, Հալեբի ջեմարանը ավարտած եմ, ջեմարանական դարիներս ես մեր ջեմարանի օրինակ ձիլեր պաշտոնաթերթի խմբակրությունը ազեմ եւ շատ կսիրեի լրակրության ասպարեզը։ Երբ համալսարանական ուսումիս համար Բեյրութ մեկնեցա, ուզեցի ամեն լրակրության ճյուղին հետևել եւ ուզեի ամեն հայերենով անել եւ գիհիշեմ շատ լավ հայագիտական հիմնարկ ինգեր Երևան Պամուկյանի հետ խոսեցանք, ծնողքիս հետ, որ եթե գարելյությունը գա, ես նաև հետևեմ լրակրության ճյուղին։ Բայց ըստ երևույթին հայագիտականը չուներ այդ բաժանմունքը, այդ մասնակցությունը լրակրության, եւ ես ուրեմն բարձրապես միան հետևեցա հայգազյան համարձակ, դեպի գուզեի զուգահեռնել թե ինգերային ծառայությունը, social work-ը եւ թե լրակրությունը, եւ ստիպվեցա, այսինքն, ասենք ոչ թե ստիպվեցա, միայն հայգազյան համարձանեն ներս social work-ի հետևեցա։ Այդպես եղավ, եւ ուսանողական առաջին Դարիես կամ ուսանողանամս էլ երկրորդ սեմեստրն իդկեր արդեն վանացային կացի եւ հոնգե սկսավ ամեն ինչ։ Գիտա որ ճիշտ տեղս եմ եւ համալսարանական գրթությունս ավարտելեն իդկ աշխատեցա 5 տարի որպես ընկերային ծառայող Լիբանայ օկտյան խաչի իդրոններս Արաքսի Բուլղուրջան ընկերապետական իդրոններս այդ տարիներուն ես կշարունակեի որպես գիսաժամ վանացայինի հաղորդավար, այսինքն երբ ընկերապետական իդրոններս կորձս կավարտեի ուղագի վանացային գերտայի եւ ոն հաղորդում գուտայի, որտեղ շատ կսիրեի։ Եվ վերջաուճան այդպես եղավ, որ երբ ուզեցի այլևս ցկել ընկերային ծառայության ասպարեզը, երգիր մեդիան Հայաստանի մեջ նոր բացված էր եւ գարիք ունեին թղթագիտիմը, բայց ինձ համար հերոստատուեսային կորձ նորություն էր, որովհետեւ գիտեք Լիբանանի մեջ չունենք մենք արիտ, գար ռադիոգայան, մենք ռադիոյի հաղորդավար էինք, բայց իրականության մեջ պատկերասպիրի կամ հերոստատուեսային կորձը լրիվ դարբեր է։ Եվ ուրեմն ես այսպես անպատրաստից կգնամ ասել, սկսա այդ կորձը անել, սակայն 2009 թվականին, երբ Լիբանանի հոյտագետրուն կոմիտեն որոշեց, որ մենք պիտի ունենանք նաև Լիբանանի մեջ հայկական լրատվություն, դեղվույն OTV պատկերասպիրիգայանի մեջ, ուրեմն ամիջապես ես հոն կորձի ընդունվեցա եւ 11 տարի շարունակ մինչեւ Կանադա գալս ես կպաշտոնավարեի հոն աշխատեի, արդեն բարձ է եւ անշուշտ այս ամբողջ տևողությամբ ես վանացանը փնավ չեմ ցկած, մինչև նաև Կանադա գալս ես վանացան նաև աշխատած եմ։ Այո, 25 տարի կդակ չէ, բավական երկար դարիներ են։ Իրականության մեջ դարբեր հանգրվանները անցած այդ կորզներությունս, նույնիսկ ցայն հաղորդավար եղած եմ վանացային, այսինքն նաև այդ փորձառությունը ունիմ, արխիվներով վրա աշխատած եմ, ցայն հաղորդավար եղած եմ, եւ այդ մեկը կարծեմ, որ շատ կարեւոր է, թե լրակրողի համար, հաղորդավարի համար, նաև քիտնա խոանոցային աշխատանքի ինչպես կլա, եւ ընդհանրապես ես ունգընտիրները կամ ագընտիրները Թամար Տերևս Թունա նաև գպաժնեց իմ հետ այդ կարծիք, որ չեն գիտեր ինչս էլ այդ կորձը, չեն գիտեր մենք որքան ժամանակ կդրամատրենք կամ յուրաքանչյուր թղթակցություն ռեպորտաժ որ կպատրաստվի ինչ հանգրվաններ է գանցնի։ Ժամեր։ Ժամեր գտեվե, բարձրապես քանի մարիան։ Հարցազրույցի բաժինը ամենեն գարչ բաժինն է։ Հարցազրույցը ամենագարչն է, բայց իրականում չէ թղթակցություն պատրաստել օրինակի համար Տերևս 2-3 վարյան կդեսնեն եթերի վրա ագընտիրները, բայց չեն գիտեր այդ 2-3 վարյանը երբեմն օրերով արդյունք է։ Այո, այո, շատ ճիշտ։ Ուրեմն Լորիկ, խոսինք այս նոր հաղորդաշարի մասին, որտուք պիտի ներգայացնեք, ուրեմն լուրերեն անտին ասելով, ինչու այս խորակիրը ընտրեցիք։ Դամար նախ ես պիտի ուզեմ հայ հորիզոնի եթերաժամեն շնորհակալություն հայտնել քեզի անձամբ, որովհետև Կանադա հասնելես ամիջապես իդ կապվեցար ինձ եւ ասիր պատրաստ ենք, գուզենք աշխատիս մեր հետ եւ ես իրականում չես պատրաստ չէի, անշուշտ արդեն փածադրեցի ինչ պայմաններով եկած էի, դժվարություններ կային, բայց մտածեցի, որ գերեւի երկար չեմ գնար հերո մնալ, թե ունգընթիրներն եւ թե ագընթիրներն, եւ նաեւ թույլ դու շնորհակալություն հայտնեմ այս անցնող ամիսներու ընթացքին այն ունգընթիրներուն ագընթիրներուն, որոնք ինձի Facebook-ի ջամփով կամ ընկերային հաղորդակցության դարբեր միջոցներով գաբեցան ասելու համար, որ ուր ես, ինչու ցայնը չենք լսեր, ինչու չենք տեսներ քեզի, եւ ես քանի մոգի պատասխանած էի, այսինքն առանց գիտնալու իրականության մեջ, որ սպասեցեք կտեսնեք, եւ կարծես թե կամ ասեմ նախասկացում էր, բայց եղավ այդպես, եւ
եւ ես ուզեցի նաեւ իմ նպաստս ունենալ հայ հորիզոնի այս ծրագրի մեջ, որովհետեւ գահավադամ որ մեծ գործ կդանելիք եւ ես անցնեմ որ այս կան դարի մամուլի մեջ լալով գահավադամ մամուլի ուժին մենք գահավադանք որ գրնանք փոխել հանրային գարդիկը, ես գահավադամ որ մենք շատ կարեւոր ընելիք ունենք մասնավորապես այս օրերուն, երբ աշխարը մեգուսացած վիճակի մեջ է, ամեն մարդ կապված է իր բաստարներուն եւ նորությունները բարձրապես ստանալու միակ ձևը այս է։ Եվ քանի որ ես գուկամ իմ հետս բերելով իմ քաղաքական լուրերու եւ մշակութային հաղորդումներու փորձառությունս, այսինքն թե հերուստադեսութենեն եւ թե ցայնասպիրիգայանեն, ուզեցի հաղորդումը ներկայացնել, որ գարենա մեկտեղել ամեն ինչ։ Ինչու լուրերեն անթին։ Լուրերեն անթին, որովհետեւ յուրաքանչյուր շաբաթ գլխավոր լուրեր գլան եւ մեր հայ հորիզոնի նաեւ հաղորդումներու տեսակը այդպիսին են, որ մենք չենք կնար օր-օրին թարմացնել այդ լուրերը եւ ամեն մարդ գիտես թամար, որ լուրերը այսօր իր փչիչային հրացանին վրա կստանա ագնթարթային եւ լուրը մեկ ժամի հետ արդեն իսկ 5-ը դառնա եւ լուրերու պանորամամը պատրաստելու գարիկը պիտի չլար։ Հետեւաբար պետք է լար այնպիսի հաղորդումը, որ թե անդրադառնար քաղաքականին, որովհետեւ վերջ-վերջո մենք այսօր գաբրինք արցախյան հետ պատերազմյան հանգրվամը եւ կգարձեմ, որ մեր հայ ժողովրդի եւ մենք որպես Հայաստան մեր հայրենիքի պատմության կարեւորակույն հանգրվանները մեկը այսօր մենք ականատես ենք այդ կարեւորակույն հանգրվանները մեկուն, բնականաբար քաղաքականությունը չեր գրնար անմասն մնալ այս հաղորդումեն։ Իսկ մյուս կողմը մենք սփյուռքի մեջ մեր մշակույթով հայ մնացած ենք, հետևաբար մշակույթը շատ կարևոր է եւ անսամբ, ինչպես նշեցիր, մշակույթը միշտ ծրձիս կխոսի։ Ես շատ կանուխ տարիք ես անդամակրված եմ համասկային, եղած եմ համասկայինի դարբեր մարմիններում մեջ, նախսկիզբը որպես ասեմ բարձաբես արվեստասեր բադանի, դերևս սկսած եմ քաղաքական ակադեմիայեն, թատերական իմ կուրսներություն եւ ավելի ուշ նաեւ երբ քիչ չափահաս տարիքից արդեն մասնաճյուղի վարչություններեն դարբեր հանցնախումբերում մեջ աշխատելով, շրջանային վարչուն եւ ահա վասի կենտրոնական վարչուն, մշակույթին պետք է ասեմ, որ շատ մեծ կարևորություն ունի ես եւ կգարձեմ, որ մշակույթը պետք է միշտ ներգայացնի լավ մեր ամենօրյա կյանքին ներս։ Հետեւաբար այս հաղորդումը լուրերեն անթին պիտի փորձե ցեվով մը մեկնաբանել քաղաքական լուրերեն անթին տերևս քուլիսային ասեմ ջեբազրույցները, կամ մյուս կողմը նաեւ քաղաքական լուրերեն անթին մեկնաբանե եւ ներգայացնի մշակութային նորություններ, ինչու՞ չէ, եւ պետք է ասել, որ այս բոլորը մեր գենցաղի մասը գազմեն, նաև եթե այդպեսին լա ընկերային հարցեր նաև արձազել, այսինքն պիտի փորձեմ քիչ մգարգինը լայն փանալ եւ ասեմ դարբեր նյութերու շուրջ քիչ մ ավելի վերլուծական, կամ ասեմ վերլուծական թերևս ձանր բար է, քիչ մ ավելի զրույցի ջամփով ներգայացնել հարցումներ թերևս յուրաքանչյուր ագնթրի մտքի մեջ կլա, ես այդ հարցումները պիտի փորձեմ հյուրերուն հարցնել։ Շատ շնորհակալ ենք Լորի, ուրեմն այս ծանոթացման համար, մենք անհամբեր ենք դիտելու ձեր հաղորդումները եւ վստահ եմ, որ լայն սրտով մեր հերոստատիդողները պիտի ընդունին ձեր բոլոր հաղորդումները, ուրեմն սկսելով առաջինեն, որ քիչ հետ դուք պիտի դիտեք։ Շատ շնորհակալ ենք եւ ցեզի հաջողություն կմաղթենք Մոնտրեալի մեջ, ձեր նոր կյանքի մեջ, ձեր զավակներուն հետ եւ հաջողություն նաեւ հայ հորիզոնի եթերով։ Շնորհակալություն Թամար, շնորհակալություն ինչպես ասի այս արիթին համար եւ հույսով եմ, որ մեր ագնթիրները լավ արձագանք կունենան եւ նաեւ ասեմ, որ ինձ համար շատ կարեւոր հանգրվան է, ես նաեւ ձեր ջամփով սիրելի ագնթիրներ, նաեւ ես նոր փորձառություն ցեր պիտի ցկեմ, որովհետեւ պետք է ասել, որ այս ծամակամասին վրա իմ առաջին մասնակիտական հաղորդումս պիտի լա սիրա, հույսով եմ, որ լավը սկիզբ կլա եւ հետագային միշտ նորություններով Թամարին հետ, միշտ նորություններով ցեզի հետ կլանք եւ աշխատ պատրաստ ենք լսելու ցեր արձագանքները եւ եթե որոշ նկատողություններ ունենք, այդ բոլորը բարձրավես կհարստացնեն մեզ եւ մեզ ավելի առաջ կդանեն։ Շնորհակալություն։ Հայեր, միացեք, երգում է Սևակ Ամրոյանը, խոսք եւ երաժշտություն Գուսան Հայկազունու, պարային համարով հանդես կգա Կավչեք պարային խումբը, գեղարվեստական ղեկավար Սիլվա Ասատրյան։ Ստրիչեմ։
աշնամի ուներ, բոլոր կողմերից հերուն տարածին, ձերձերքի տված մեզ բս կտեցին, ուսուսի տված արյուծի նման, ետ բեր ենք հողը հարկը հայության, Merci. Parevces. 24 ապրիլ 2021-ին Սպիտակ Դան գողմե հայերու հիշատակման օրվան առիթով հրապարակված պաշտոնական հաղորդակրության մեջ կօգտագործվեր հայոց ցեղասպանություն եզրը։ Միացյալ Նահանգներու 46-րդ նախագահ Ջո Բայդեն իր ուղերձի մեջ դեպքեր գոչեց իրենց անունով ցեղասպանություն։ Միացյալ Նահանգներու նախագահին երկար սպասված այս քայլը արժանացավ դարապնույթ մեկնաբանություններու։ Իսկ արձագանքները բնականաբար մոդերերուն պիտի չթատրին։
Սակայն այս գլխավոր լուրենանտին նայելով այս սայդարարության պատճառած հոգեպարոյական բավարարությունը եւ սկացական փերգրանքը մեկ դիտնելով ինչ պետք է անենք մենք որպես ժողովուրդ կամ պետություն ըստ Փյուրքի մեջ թե հայրենիքի ինչ նպատակներով պիտի գարենանք ծառայեցնել այս իրադրությունը ինչ պետք է լան միացյալ նահանգներու ներգա վարչագահքին եւ հայության հարաճիգա քայլերը այս հարցաթրումներուն բարձապանումներ լուսապանություններ եւ պատասխաններ կփորձենք գտնել այսօր լուրերենանտին մեր հաղորդումով, որուն համար ուղագի գապ հաստատածենք միացյալ նահանգներ, ուր մեր զրուցակիցն է մայրաքաղաք Վաշինգտոնեն Հայտադի Քրասենյագի մամլո պատասխանատու ընկերու Էլիզաբետ Շուլջյանը, բարև ձեզ ընկերու Էլիզաբետ, շնորհակալություն այս մեր հրավերը ընդունելուն համար։ Շատ շնորհակալ եմ ընկերուհի Լորիգաս հրավերին համար։ Իսկապես պատմական օրեր գաբրինք եւ արիք մնե իրար հետ զրուցենք եւ ինչպես ասիք նայենք հաջորդ քայլերը։ Ուրեմն անշուշտ մեր ագենտիրները եւ յուրաքանչյուր հայը կարծեմ որ իր մտքի մեջ ունի բազմաթիվ հարցումներ, որոնց մե գլխավորը՝ բիդի լար արթյոք այս մեգը սպասված եւ դրամապանական արդյունքներ երկար դարներու աշխատանքին։ Լորի քրիք ինչը ասիգա սպասված էր այն դեսագիտեն որ քիդեինք որ ի վերջո ճշմարտությունը պիտի կերաթասեր գարջ ժամանակի վրա քաղաքական հաշիվներու եւ այսօր մեջը գա ամերիկայի հայտարի հաստախումը եւ ամերիկա հայ քաղուտի դասնամյակներու աշխատանքը քիրեք աս վեճին ամսվան ընթացքին ես գծտտադեի մեր հայրենիք օրաթերթի արխիվները եւ գտեսնեի հսկայական աշխատանքը որ դարված էր 1965-ին սկսյալ նահանգե նահանգ ամերիկայի մեջ հայերեն ցեղասպանության ճանաչման աշխատանքները առաջ դարնելու անշուտ գիտեն 49 նահանգ արդեն ճանցած է հայերեն ցեղասպանությունը հոս դեսանք այն հսկայական աշխատանքները որ դարվեցան կոնգրեսի մեջ լադիգա 75-ին առաջին անգամ լալով երբ ներգաղթական դունը ճանցավ հայերեն ցեղասպանությունը անգամ եւս 84-ին Եվ այդ աշխատանքները, որ դարվեցան 2019-ին, երբ որ դեսանք Սենատը առաջին անգամ ընդլալով միացայնության հայկական ցեղասպանության բանաձևը անցուց եւ ներգաղթական դան բարակային ճախճախիչ մեծամասնությամբ 405-11 քվեարկումներով։ Այս քայլերը, նահանգային մագաթակի աշխատանքները, կոնգրեսի ցեղասպանության ճանաչումը թուրը պացին այս վերջին հաստատումին սպիտակ դան գողմ է, անշուշտ գիտենք, որ դարիներով նախագահները, որոնք մոտ էին ամերիկահայ քաղուտին եւ ուրիշներ, որոնք այդքանալ մոտ չէին, գոչի եղած էր, խոստումներ եղած էր իրենց կողմէ, որ հայկական ցեղասպանությունը ճանչնան, բայց ի վերջո դերի դված էին թրկական կառավարության ճնշումներուն, իրականության մեջ այսպես outsource արած էին մեր ամերիկայի քաղաքականությունը այս նյութին շուտ այդ որոշումը դված էին թրկական կառավարության այս տարի անգամ եւս ամերիկահայ քաղուտը շարունակեց այդ աշխատանքը կոնգրեսին հետ սպիտակ դան հետ նախորիա Աբրիքսանչոսի նախորիագին հայրեն ավելի կոնգրեսականներ գոչուած էին նախագահ Բայդենին որ իր խոստումը հարկե հայկական ցեղասպանությունը ճանչնա 38-ը ձերագուտականներ նմանապես այդ նույն գոչը արած էին եւ ամերիկահայ քաղուտը մինչեւ վերջին ռոբեն 1 միլիոնն ավելի նամակներ ուղարկած էր սպիտակ դուն կոնգրեսականներու եւ այլն այս դյութին շուրջ հողը պատրաստ էր, որովհետև նախագահ Բայդենը որպես ծրագուտական արդեն իսկ ղեկավար թիրք առած էր ցեղասպանության հարցի գծով։ Բայց գիտենք ինչպես ասի, թե վերջին վարգանին այն ճնշումները, որ դարիներով բանեցուցած է թրկական կառավարությունը, հաջող դժբախտաբար ուրեմն համոզած չէ ջերմումները ստիպած են նախագահին որ ճիշտ կայլը չառնե այս տարի նախագահը իր խոստումը հարկեց ճշմարտությունը հաջողություն ճշմարտության հաջողություններ ասիգա բայց really ամերիկյան կառավարության հաջողություններ որովհետև ի վերջո նախագահը հանդգնություն ունեցավ ասելու թրկական կառավարության որ Ամերիկան է որ գորոշ է մեր քաղաքականությունը այս դյութին շուրջ եւ ոչ թե ցեղասպան Թուրքիան։
Ընկեր Էլիզաբետ Փնագանապար, երբ այս հայտարարությունը հրապարակվեցավ, նախ տարբեր լրատվամիջոցները Սիմոն Արաչին նախակահն է, որ արդասանեց այս եզրը կամ օգտագործեց այս եզրը, բայց բոլորը գիտեն, որ նաև 40 տարի առաջ 1981-ին նաև նախակահ Ռիգան օգտագործած էր ցեղասպանություն եզրը, սակայն ըստ երևույթին գա տարբերություն երկու նախակահներու ու հայտարարություններու միջև։ Ես պիտի ուզեմ իմանալ, այս թվականին 2021-ին, երբ արդեն ձերագույդը եւ ներգայացուցիչներ դունը վավերացուցած էին նման փանացև, արդյոք այս հայտարարությունը ամերիկյան վարչագահի ներգայացուցիչին կողմէ, Միացյալ Նահանգներու նախագահին կողմէ ունի օրինական ուժ։ Շատերը կուզեն իմանալ, թե ինչ է այդ օրինական ուժը, եթե նախագահը օգտագործեց եւ իսկապես ըսավ ցեղասպանություն փարը եզրը։ Լավ հարցում է Լորիկ, որովհետեւ ասի օրենք մը չէ, որ անցած է, բայց նույն դեսագետեն, երբ որ նախագահը ճշգրիտ ձևով ցեղասպանություն փարը օգտագործեց, ադի ամերիկայի քաղաքականությունը ճշտեց այս նյութին շուրջ։ Գիտեք, վերջին դարիներուն ընթացքին, երբ որ թադական հարցեր բերված են ամերիկյան թադարաններու մեջ, ամերիկահայերու կողմէ, որոնք ասենք ցեղասպանության ընթացքին իրենց նախկինները գումարներ ունեին օտար երկիրներու տրամադրներու մեջ եւ կաշխատեին ադոնք իդստանցնել, կամ ամերիկահայեր, որոնք թափուներ ունին մեր պատմական հողերու վրա, Մեչել լալով օրինակի համար անհողը ուրդեղ Incirlik Air Base-ը ներգայիս կգտնվի, երբ որ թադարան կացած էին, որպեսի կարողանան այդ հողերը, այդ անձնական հողերը ետ առնել, ուրեմն հաջախ խոչընդոտը եղած է, որ նախագահը իր դարեգան խոսքին մեջ ճիշտ ձևով չէ բնութագրած հայկական ցեղասպանությունը, ուրեմն բագաս մը գար հստակ հայկական ցեղասպանության ճանաչման քաղաքականության։ Հիմա որ նախագահը իր պատգամին մեջ ճշգրիտ ձևով ներգայացուցած է այս հարցը, հիմա որ սենատը միացայնությամբ ցուցած է, ներգաշչական դունը չարչախիչ մեծամասնությամբ 49 նահանգներ, գնանք ասել, որ ամերիկայի քաղաքականությունը այն է, որ ջանցած է հայկական ցեղասպանությունը, եւ հիմա մեր կորձն է աս ճանաչումը ի կորձի տնել շատ հստակ ձևերով, այսինքն նայելու մի քանի դարբեր միջոցներով կարելի դնել, ասիկա թե ներքին քաղաքականության աշխատանքներու գծով, թե արդակին, օրինակի համար ցեղասպանության ուսուցման հարցի գծով, ասի գնա իր աստեցությունը ունենալ, որ ավելի նահանգներ հայկական ցեղասպանությունը տասավանդեն իրենց դպրոցներուն մեջ, ներգայիս 14 նահանգներ կան, որու տասնթացներու մեջ հայկական ցեղասպանությունը որպես ցեղասպանության օրինակ կներգայացվի, այդ նահանգներու տիպը պետք է ընդլայնենք։ Քիչ առաջ էսի թադերում հրապերյալ, որ բերված էին անցյալին, հիմա իրավապաններ, որոնք միջազգային իրավունքներու եւ միջազգային այսպես իրավապանական մասնակիցներ են, գնան նաեւ թե ինչ տեսակ թադեր գնան բերվի, լադիգա ընդհանրապես ամերիկյան բաներու մեջ, թադարաններու մեջ, բայց ասի նաեւ նաև պետք է իմաստալից դարձնենք այս ճանաչումը միջազգային մագարտակի վրա Հայաստանի եւ Արցախի վերաբերյալ, որովհետեւ հոս մեկ կողմեն անշուշտ ցեղասպանության ճանաչումը կարևոր է, ասենք մեր արդարության աշխատանքի մեջ, այն արդարությունը, որ մեր հայ ժողովուրդը արժանի է, բայց նույնադեմ ներգայիս Հայաստանի եւ Արցախի անվտանգության վերաբերյալ շատ կարևոր քայլ մնա ASCII-ը, եւ այս ճանաչումը հիմա հիմքը գտնա ալլալ նոր ամերիկա Հայաստան հարաբերություններու, որոնց մեջ կներկրավին այդ պետք եղած անվտանգության վստահությունները, որը միջոցով գնանք վստահեցնել լինելիությունը Հայաստանի, լինելիությունը Արցախի, որ երկարադև մեր արդարության պայքարի որպես մաս։
Իրականության մեջ ես պիտի ուզեմ կետրոնանանք արդակին քաղաքականության վրա մասնավորապար և այս եզրի օգտագործումը ինչ թրսևորում պիտի ունենա մասնավորապար միացյալ նահանգներու արդակին քաղաքականության մեջ, բայց պիտի ուզեմ նաև նշել, որ գիտենք, որ օրեր առաջ միացյալ նահանգներու բետ կարդուղարը կամ արդակին գործոց նախարարը Անթոնի Բլինքենը նաև նշեց, այսինքն իր ջամփով, իր ձևով ուզեց մեկնաբանել հյուրի հետ ցրկական օրաթերթի թղթակիցին, թե նախագահը այս եզրը օգտագործելով ուզեց հարկել հայ ժողովրդի նահատակներու հիշադակը եւ ոչ անպայման թադաբարդել Թուրքիան։ Այսինքն նաեւ գա ասեմ դագավին գա թրքական այդ կորձոնը, ես պիտի ուզեմ խոսինք այս մասին, արդյոք կգարձեք այսօր միացյալ նահանգներու կողմէ այս թվականին, այսինքն 24 ապրիլ 2021-ին, որ հաջորդեց 9 նոյեմբեր 2020-ին, կարծեք, որ ASCII-ը նաև միացյալ նահանգներու կողմ է Արցախյան պատերազմեն ետ որոշ հադուցման մեկ ձև էր, փարոյական հադուցման մեկ ձև էր Արցախյան պատերազմի ասեմ բարդությանն ետ Ասի շատ կարևոր աստանշան մնե ընգերուի լորիկ թրկական կառավարության, ադրբեջանի կառավարության իրականության մեջ, որ իրենց հարցագողական այս թիրքը, որ բռնազեն և սպառնալիքները, որ կշարունակեն ուղել դեպի Հայաստան, դեպի Արցախ, պետք է դեռ չեն գտնար այդ շրջանի երկար ժամանակի վրա խաղաղության աշխատանքներու գծով։ Բայց Ատկիտուս ավելի իմաստալից դարձնելու համար աստիճանաչումը ծեր հսկայական աշխատանք պետք է դարվի ամերիկահայ քաղաքի կողմէ այդ սպիտակ դան հետ, որպեսզի դարձնենք ճանաչումը իրական կորձոնի եւ հոս շատ հստակ ծևերով գնան կնելա դիգա եւ շատ հստակ թիրախներ ունենք, օրինակի համար 100 միլիոնի առնվազն 100 միլիոն հայտարի գոչի իրականության մեջ 250 միլիոն է դեպի Հայաստան և դեպի Արցախ ամերիկյան օժանդակության օգնելու անոնց, որոնք դեղահան եղան, 100,000-ին ավելին, որ դեղահան եղան իրենց Արցախի բավենական հողերեն և ստիպված են ապաստան գտնալ Հայաստանի մեջ և ուրիշ տեղեր, վերանորոգել, վերաշինել Արցախի բաժինները, ականազերծման աշխատանք տան իլհոն, ադոր գողքին բաճամիջոցներ տնել Թուրքիայի եւ Ադրբեջանի վրա, որ քրեական անշուշտ քրեական հանցակներ եղած են, ոչիրներ եղած են այդ պատերազմին ընթացքին, ադոր որպես պատասխան պետք է լինան միջազգային եւ ամերիկա ադոր գողքին ամերիկայի կողմէ պատժամիջոցներ, գանխել ընդհանրապես ամերիկայի օժանդակությունը թեպի Ադրբեջան, հատկապես մարդական օժանդակությունը, վերջին դարիներուն ընթացքին տեսանք մոտավորապես 120 միլիոն դոլար, որ ուղարկված էր ամերիկայի կողմէ, եւ չնայած որ ամերիկայի պաշտպանության նախարարությունը գսե, թե գիտեքատ 120 միլիոնը իրականության ուղված էր, ինչ գիտնամ, գասպից ձովի անվտանգության ծրագիրներու եւ այլն եւ այլն, եւ որ 120 միլիոն դոլար գրգես ովևէ մեկ երկրի, չէ, չնայած որ գայելի է այդ մեկ միլիոնը կամ 120 միլիոնը չեր օգտագործված Հայաստանի կամ Արցախի թեմ, ադի իրենց բյուջեի մեջ հավելյալ միջոց տվավ Ադրբեջանին, որ կարողանա իր հարցագողական քայլերը առաջ տանել։ Ուրեմն գանխել այս շարունակական ռազմական օժանդակությունը դեպի Ադրբեջան մեր թիվ մեկ հարցերն է, եւ ադոր գողքին անշուշտ ներգայիս հրադաբ հարցը ռազմակերիներու վերադարձը, 200-ն ավելի ռազմակերիներ կշարունակեն ադրբեջանական բաններու մեջ լինալ, այս աններելի է իրականության մեջ, անթույլատրելի է, նաեւ ամերիկայի կառավարության գեցվածն ալ մինչև հիմա շատ այսպես մեղմ եղած է այս գծով, բայց գոչ ուղելով թերթերուն մեջ սպիտակ դան կողմէ խորհրդականներեն մեկը ասած էր, որ մենք պիտի թիմեինք Ադրբեջանի կառավարության բարի կամեցողության, երկու համաձայնինք, որ Ադրբեջանը բարի կամեցողություն
չիգա ներգայիս։ Երբ որ Ալիևի կառավարությունը ասել որ Երևանը ադրբեջանական հող է, երբ որ հարցագողական թիրքփռնել սպանալիքներն է Սյունիքի մարզի ժողովրդին թեմ, այդ չեք գնար խոսիլ Փարիգամիցողության մասին։ Հոս Ամերիկայի կառավարությունը համանախակահ է բանին Յահկի Մինսկի խումբին մեջ, որը կմիջնորդե Արցախյան հարցը, և կարևոր թեր գնախաղալ ավելին գնահանել ետ վերադարձնելու այս ռազմակերիները, և ας հայտարի հանձնախումբի կարևոր մեր օրագարկի աշխատանքներն մեկն է։ Նաև այս գծով Միացյալ Նահանգները ունի աշխատանք կատարել, այսինքն Բայդենի վարչագահը իր թիմաց ունի բավական կարևոր բարդագանություն, մասնավորապես երբ կխոսենք Արցախի եւ Հայաստանի օժանդակությունների մասին, երբ այսօր ժողովուրդը մասնավորապես կորոնավայրուսի համաճարագեն ետք, մասնավորապես բադերազմ թիմակրավել է ետք, շատ դժվար վիճակի մեջ է, մենք ունենք հազարավոր վիրավորներ, մենք ունենք հազարավոր որբ եւ այրիներ, մենք ունենք տագավին անհայտ գորած զինվորներու հարց եւ ինչպես ասենք մեր փանդարգյալներու հարցը, հետեւաբար ձեր կորձը ընկերուհի Էլիզաբետը կարծեմ շատ ավելի շատացած է եւ նաեւ այս հանքրվանին կարծեմ ունիք ձեր թիմած նոր մարդահրավերներ։ Ընկերուհի Լորիկ, ճիշտ եք, որովհետեւ նայեք, ցեղասպանության ճանաչումը հաղթանակ էր ճշմարտության համար, ցեղասպանության ճանաչումը հաղթանակ էր Ամերիկայի քաղաքականության համար, որովհետև ի վերջո վերջին 40 տարվան ընթացքում նախագահ Ռեգնի ճանաչումն իվեր ամերիկյան կառավարությունը սպիտակ դունը դեղի դված էր թուրքական կառավարության ճնշումներուն, Թուրքիան գորոշեր Ամերիկայի գեցվածքը հայկական ցեղասպանության հարցի գծով։ Ի վերջո նախագահ Բայդենը ասավ, որ Ամերիկա է որոշ Ամերիկան պիտի որոշի իր դիրքորոշումը, հոն եւս հաղթանակ։ Եվ հաղթանակն է նաեւ միջազգային մագարտակի վրա, որովհետեւ հստակ ազգանշանը գղրգե Թուրքիային եւ Ադրբեջանին եւ Հայաստանին, որ Ամերիկան պիտի ավելի մասնագից լա այդ Գոգասյան շրջանի աշխատանքներուն մեջ, որ Ամերիկան թեր ունի հոն։ Գիտեք, վերջին վարչագազմի ընթացքին, Թրամփի վարչագազմի ընթացքին, ճշմարտաբար հատկապես բադերազմի ընթացքին ամերիկյան կառավարությունը, ամերիկյան թիվանակիտությունը ընդհանրապես փացակա էր այդ ժամանակի միջոցին։ Չնայած որ կոնգրեսը հայերեն ավելի կոնգրեսականներ խոսք արին, չնայած որ փառացեվներ ներկայացվեցան Ադրբեջանի եւ Թուրքիո գողմե հարցագումներու թեմ, թադաբարդելով այդ հարցագումները, Ամերիկայի սպիտակ դունը, կորձատիր վարչագազմը պետք եղած քայլերը չեղավ, պետք եղած չարավ, պետք եղած աստանշանները չղրգեց Թուրքիային եւ Ադրբեջանին գանխելու իրենց հարցագումները։ Հիմա նոր վարչագազմով, հիմա զինված այս ցեղասպանության ճանաչման իրականությունով հայտարի հաստախումը եւ ամերիկա հայ քաղուտը պիտի շարունակի աշխատանքը դանի վերագազմավորելու Ամերիկայի եւ Հայաստանի միջև հարաբերությունները, թիրախը ըլլալով Հայաստանի անվտանգությունը, թիրախը ըլլալով Արցախի անվտանգությունը, թիրախը ըլլալով երկար ժամանակի վրա արդարություն առաջ բերել հայկական ցեղասպանության համար եւ ընդհանրապես արդարության հայ ժողովրդին համար։ Եվ այդ տեսակետից շատ ճիշտ է ընկերուհի Լորիկ, որ բաները, մարդահրավերները շատ ցած են, բայց նաեւ ճանաչման միջոցով գայլիությունները, opportunity-ներն էլ շատ ցած են։ Եվ հիմա մենք պետք է օգտագործենք այս նոր իրողությունը ի նպաստ Հայաստանի եւ Արցախի երկարատև լինելիության։ Այո, եւ անշուշտ նաեւ անվտանգության կամ ապահովության երաշխավորման։ Ընկերուհի Էլիզաբետ, իրականության մեջ տակավին շատ երկար կգնանք զրուցել այս մասին, հարցումները շատ են, բայց եւ այնպես այս մեկը թերևս հայ հորիզոնեն նաեւ ծեր առաջին արիտներ, ես շնորհակալություն եմ դիտնեմ, որ այս ժամանակ դրամատրեցիք եւ մեզի հետ եղաք, եւ բնականաբար բիդիսեմ ուժ եւ գորով ցեզի հայտադի կրասենյակներու մարմիններու նաեւ հանցնախումբերու անցնագազմին կամ
ընկերներու հսկայական բանակին, որոնց երկար դարիներու հետևողական աշխատանքի արքասիքներ վերջը-վերջո այս հայտարարությունը Միացյալ Նահանգներու նախագահ Բայդենի գոմե, անգամ եւս շնորհակալություն եւ հույս ունեմ, որ հարաճիգային դարբեր նյութերով անգամ եւս միասին կլանք, շնորհակալություն։ Շնորհակալություն ընկերներին։ Հարգելի ագնթյուրներ, այսքան էր այսօրվան համար, շնորհակալություն ձեր ուշադրության համար, մինչ նոր հանդիպում, ցտեսություն։On April 24, AYF Canada and the Armengaro Student Association, with the participation of the Armenian Student Associations of Canada, launched an online petition website demanding the release of Armenian prisoners of war from the United Nations and its Secretary General Antonio Guterres. Le but des organisateurs est de recueillir 50 000 signatures en 24 jours. À cette occasion, nos invités d'aujourd'hui sont Misak Belian et Aram Choujounian de Hakom. Hello Misak and bonjour Aram. How are you today? Bonjour Tamar, très bien, merci. Very good, thanks. Misak, starting with this petition, why was it so important to come up with this petition? Tamar, so on April, starting like April 21st, April 22nd, there was enough indication that President Joe Biden was going to recognize the Armenian genocide and actually use the word genocide and make the White House's stance on the issue official as genocide recognition. So we were expecting it and we were anticipating it. And the main thing that crossed everyone's mind was, okay, so Biden will use the word genocide tomorrow. It will be officially recognized by the White House, by the United States. What's next? What do we do next? And how can we seize the opportunity to use this moment to do something more than just celebrate recognition? And the idea itself, I believe, originally sprouted from AKUM. And right away, AYF joined hands and we began to put this thing together so that we can spread the petition and get people to start signing. And the idea was that Adam, est-ce qu'on a une idée de combien de prisonniers de guerre se trouvent présentement? Est-ce qu'il y a une statistique? Combien? C'est quoi le nombre des prisonniers en Azerbaïdjan? Alors oui, on a un nombre approximatif donc des prisonniers de guerre qui sont retenus par les autorités azerbaïdjanaises selon nos représentants arméniens en Europe. Dans les délégations européennes. Le chiffre tourne autour de 240, mais fort probablement, selon plusieurs différentes sources, on est bien plus nombreux au niveau donc, des prisons de guerre qui sont retenus en Azerbaïdjan. Mm-hmm. On a plus de 90% donc, de ces prisonniers de guerre qui ont des preuves légitimes, des preuves vidéographiques et des audiovisuels qui démontrent en effet que nos soldats arméniens sont prisonniers en ce moment par les autorités azerbaïdjanaises. Mm-hmm. Must be the hardest thing as a parent, knowing that your children are there and they're alive, but yet in the hands of the enemy. Misak, what are the expectations from this committee? How do you expect to gather 50,000 signatures, and what difference will that make, according to you? Well, we need to spread the word as much as we can, as far as we can, and we need to. We can't simply rely on the Armenian community of Canada to collect all 50,000 signatures. We need to spread this word to non-Armenian fellow Canadians, people who care about human rights in general, whether or not they were privy of what's happening in Artsakh, or whether or not they're aware of this prisoner. Just human rights in general, whoever considers themselves a human rights activist or a human rights, someone who cares about basic human rights should be signing this petition. And our goal is to reach out as far as we can to non-Armenians so that we can secure this 50,000. And I do expect also that our fellow Armenian Canadians, our community, signs the petition in large numbers. It takes literally 30 seconds to do it. It's a very quick process. And it's our job to spread the word, and it's the job of our fellow
members of the Armenian community and fellow Canadians to take the moment to do it. In terms of what it's going to achieve, more than anything, our goal with it is to raise awareness about what's going on and make our voices heard and make sure that this story is always in the headlines, because after the Artsakh war, it's probably the most pressing issue we have at hand. In terms of what it's going to achieve on the ground, politically speaking, it's very limited, right? Because that's something that our government needs to take care of. That's something that our government needs to do. And hopefully movements like this and petitions like this, ideas like this, inspire them to own it a little more than what they're doing right now, because they're not owning this cause whatsoever and they're majorly falling behind on doing anything about it. So we expect that to come from them. We are not a government. We are youth organizations and student associations. And doing our best. Adam, est-ce qu'il y a eu d'autres pétitions qui ont été déjà lancées à des organisations internationales? Oui, donc il y a eu plusieurs différentes initiatives régionales en Europe pour demander aux autorités européennes de faire pression sur l'Azerbaïdjan afin de libérer les prisonniers de guerre selon les conventions européennes. Et donc, en effet, aujourd'hui même, le 30 avril, l'Union européenne a exigé clairement et de façon déterminée le retour de tous les prisonniers de guerre et de toutes les personnes détenues de façon illégale en Azerbaïdjan suite au conflit du Haut-Karabakh, quelles que soient les circonstances de leur arrestation. Et Bruxelles donc, a notamment demandé à Bakou de se conformer aux différentes conventions européennes relatives aux droits de l'homme et de fournir toutes les informations qui restent toujours en suspens demandées par les cours européennes concernant les, prisons de guerre, les prisonniers de guerre arméniens. So, Misak, from what I understand, anyone can sign this petition no matter where they live, right? That's right, Tamar. Anyone that has access to the internet can sign this petition. You just go in, you click on the link, you put your name and last name, you sign the petition, and then you can also add a few words to say why you're signing it. You also have the capability of donating a few dollars, I believe, so that you can boost the awareness or the view recognition on the petition itself. So it's a very simple, straightforward process, and we encourage all of our compatriots to do it. Definitely, you can donate or you can share. Adam, pour finir, pourquoi est-ce que vous adressez la pétition au secrétariat de l'ONU? Donc, c'est une très belle question, Tamar. Depuis la capitulation de novembre, la nation arménienne est témoin d'une grande tragédie jamais vécue depuis notre premier génocide de 1915. Malheureusement, le pseudo-gouvernement actuel en Arménie n'a ni les intentions ni les moyens de retourner nos prisonniers de guerre. C'est une catastrophe de voir comment la diaspora est maintenant orpheline, sans État, sans gouvernement. Personne, à part l'Office de l'Ombudsman arménien des droits de l'homme, défend nos intérêts nationaux et assure la survie de notre population arménienne à travers le monde. Par conséquent, la diaspora arménienne et la nation arménienne doivent œuvrer pour demander au secrétariat de l'ONU, Son Excellence Antonio Guterres, d'appliquer les conventions de Genève relatives aux prisonniers de guerre afin d'assurer le retour de tous les prisonniers de guerre arméniens retenus de façon illégale et retenus au détriment des droits et conventions internationaux dans les prisons de Bakou. Merci beaucoup, Aram. Thank you very much, Misak, for this opportunity. We wish you all the luck, and I'm sure we will be able to gather the 50,000 signatures even before the target deadline. Okay, thank you very much. Merci beaucoup, Aram, et je vous souhaite beaucoup de succès. Merci beaucoup, Tamar. Մոնտրեալի հայգետրոնի Արթոյեվ Ալիս Մարկարյան ճաշարանը ամեն ուրբաթ ձեզի գրամցնե նոր ճաշատեսակմա։ Այս ուրբաթ մայիս 21-ին ճաշացուցակը կընդգրկե ուրֆա քեբաբ, ընկերակցությամբ տապկված գետնախնձոր կամ պրինց և սալատ ֆաթուշ։ Քինը երկու հոգիի համար $45 է։ Անգախ սույն ճաշատեսակեն, ամեն ուրբաթ դրամատրելի է նաև երկու հոգիի համար բրոշետ դե պուլեի այլնդրանքը $38-ի։ Ստանցման ժամերն են ուրբաթ կեսօրը հետ ժամը 3:30-ից 6:30-ի միջև։ Աբսպրելու ժամկետն է մինչև 5:07-ի երեկոյան ժամը 10:00, հերացայնելով 514-653-8870 TV-ին։ Բարյա խորժակ։